Մայիսը ինքս ես չեմ հավատում, որ իրավիճակի մեզ մեկնաբանություն ու բացատրություն տա։ Դուք միացել եք համաժողովական շարժմանը և Փաշինյանը իր աջակիցներին նաև այդ թվում ձեզ հորդորել է ամսի 1-ին հեղեղել փողոցները և շրջափակել ազգային ժողովը։ Ես պարտավոր չեմ կարող հեղեղել փողոցը, պետք է գամ ազգային ժողով։ Եվ կընտրեք Փաշինյանին։ Դե ինչպեսի որոշում կայացնի խմբակցությունը։ Պարոն Ոստան ջան, որ դու կրկին փողոցից կվերադառնաք ազգային ժողով։ Ինչպես, չհասկացա։ Այսինքն փողոցից կվերադառնաք կրկին ազգային ժողով։ Այսինքն խմբակցությունը կլինի այստեղ։ Ինչեվ չէ գնա և նորից հետ կգա և կվերանայեք ձեր ժողովի միանալու որոշումը։ Դժվար եմ հասկանալ։ Պարոն Ոստան ջան, իսկ հեռախոսահամարները և հասցեները հրապարակելուն պատգամավորների ո՞նց եք վերաբերվում Նիկոլ Փաշինյանը այդպիսի առաջարկելուն։ Դե բոլոր դեպքերում ձեր բան մոտեցումներ են, իրանք ես չեմ կարող ասել։